հարգել դատարան։ Ուրեմն ես հիմա սկսեմ անդրադառնալ արդեն մեղադրանքի յուրաքանչյուր դրված հետ կապված հիմնավոր կասկածի հարցին եւ փորձեմ ձեզ ներկայացնել, որ անգամ առանց քրեական դուրսի ողջ նյութերը մանրակրկի ուսումնասիրելու արդեն իսկ եղած տվյալներով եւ ինչ որ դուք ասում եք որ ուսումնասիրել եք, ակնհայտ է, որ բացակայում է հիմնավոր կասկածնարան, որ պարոն Քոչարյանը կատարել է 300 կետ նախատեսված արդյունք։ Հիմա դրվագ առ դրվագ անդրադառնում եք մեղադրանքի։ Մեղադրանքի այն դրույթի մասին, թե իբր պարոն Քոչարյանի սահմանադրական կարգի գործողությունները հանգեցրել են 2008 թվականին գործող սահմանադրության առաջին հոդվածով նախատեսված Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական և իրավական պետություն է, երկրորդ հոդվածով նախատեսված Հայաստանի Հանրապետությունը իշխանություն պատկանում է ժողովրդին, երրորդ հոդվածով նախատեսված պետությունը ապահովում է մարդու և քաղաքացու հիմնական իրավունքների և ազատությունների պաշտպանությունը միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին համապատասխան, 5-րդ հոդվածով նախատեսված պետական իշխանությունը իրականացվում է սահմանադրությանը և օրենքներին համապատասխան պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարել նաև այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրության կամ օրենքներով, և 6-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ և նրան որները գործում են անմիջականորեն այս նորմերի, այսինքն ըստ մեղադրանքի այս նորմերը հաստացի դադարել են գործել, հաստացի վերացրել են ըստ մեղադրանքի այս նորմերը, և ըստ մեղադրանքի այդ ժամանակահատվածում իրավական համակարգում դրանց գործողությունը դադարեցվել, որը ըստ մեղադրանքի արտահայտվել է նախագահի ընտրություններին հաջորդող 2008 թվականի փետրվարի 23-ից մինչև մարտի 20-ը ընկած ժամանակահատվածում ժողովրդավարական և իրավական պետությունում ժողովրդին պատկանող իշխանության իրացման միջոցներ հանդիսացող, ճիշտ է, բարդ եմ արտահայտում ենք, բայց այս մեղադրանքի որոշումը ծրագրերում է, եւ շատ-շատերը այս մտքերը լսելուց անգամ չեն հասկանա ինչի մասին է խոսքը, բայց ես ուղղակի այս բանը շարադրում եմ մեղադրանքը, մենք ինչ գործունեք միջոցներ հանդիսացող քաղաքացու միջազգային իրավունքի սկզբունքներին եւ նորմերին համապատասխան երաշխավորված իր կարծիքը ազատ արտահայտելու, խոսքի ազատության, լրատվամիջոցների և տեղակատվական այլ միջոցների ազատության, խաղաղ առանց զենքի հավաքներ անցկացնելու, իրավական և դատական պաշտպանության արդյունավետ միջոցների իրավունքները վերնշված պաշտոնատար անձանց կողմից լիազորությունների սահմանազանցման խախտելով, սա մեղադրանքի ձևակերպ է։ Սա նշված է անձին որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշման 3-րդ էջի առաջին պարբերությունը։ Այս մեղադրանքով հիմնավոր կասկածի առկայությունը փաստելու համար հարգելի դատարան, անհրաժեշտ է, որպեսզի ի թիվս այլևի մեղադրանքի կողմից ներկայացված նյութերը հիմնավոր կասկած առաջացնեին, որ սահմանադրության վերնշված նորմերը իրավական համակարգում դադարել են գործել, որտեղ 301 հոդվածը հենց այդպես է ասում, իրավական համակարգում դադարել են գործել։ Մինչդեռ հաստացի, ինչպես հաստացի դադարել են գործել, նաև հաստացի եւ իրավական համակարգում բնականաբար գործել, մինչդեռ ներկայացված նյութերը ոչ միայն հիմք չեն տալիս եզրակացնելու, որ առկա է հիմնավոր կասկած, որ սահմանադրության վերնշված իրավական համակարգում դադարել են գործել, այլ ավելի մեղադրանքի հետագա շարադրանքում նույնպես այդպիսի հետևանքներ նկարագրված չեն, ցինքի նկարագրված լինի, ոնց է դադարել գործը։ Նախ արտակարգ դրությունը վերաբերվել է ոչ թե Հայաստանի Հանրապետության ողջ տարածքին, այլ Երևան քաղաքին։ Բացի դա, առաջին այն մեղադրանքը, թե փաստացի վերացվել, իրավական համակարգում դադարեցվել է սահմանադրության առաջին հոդվածով նախատեսված Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական և իրավական պետություն նոր։ Այսպիսի մեղադրանք հնարավոր կլիներ որևէ մեկին առաջադրել միայն այն դեպքում,
Եթե վերածվեին ժողովրդավարական պետությանը բնորոշ ինստիտուտները, խորհրդարանը, դատարանները կամ վերածված լինեին ընտրությունների միջոցով իշխանությունը ձևավորելու սկզբունքը և սահմանվել այն ձևավորելու որևէ այլ սկզբունք, կամ դադարեցվեր սահմանադրության երկրորդ գլխի գործողությունը, որը սահմանում է մարդու քաղաքացու հիմնական իրավունքներն ու ազատությունները, ընդ որում անհրաժեշտ է հստակորեն տարանջատել որևիցե գործողություն, որով խախտվել է ժողովրդավարական պետության կամ իրավական պետության սկզբունքը, խախտվել է, և այն վիճակը, երբ դրանք դադարել են գործել իրավական համակարգը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին հոդվածով սահմանված իրավական պետություն սկզբունքին հակասել է։ Շատ կներեք, պարոն Արմեն, ընդհանրապես դուք պարզապես դատարանը ազնագրի, որ պաշտպաններ Օրբերյանը և Քուդույանը ներկայացան դատական նիստին։ Շարունակեք։ Սահմանադրական դատարանը մի շարք գործերով ճանաչել է օրենքը հակասահմանադրական, այնքանով, որքանով այդ օրենքը հակասում է սահմանադրության առաջին հոդվածով նախատեսված իրավական պետություն սկզբունքին։ Սակայն դա չի կարող նշանակել, որ այդ օրենքը ընդունելով ազգային ժողովի պատգամավորները կատարել են քրեական օրենսդրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործությունը։ Այսպիսով անհրաժեշտ է հստակորեն տարանջատել սահմանադրության որևիցե նորմի, այդ առաջնեցին 6-րդ հոդվածը։ Խախտումը այդ նորմի գործողությունը իրավական համակարգում դադարեցվելուց։ Մինչդեռ պարոն Քոչարյանի մեղադրանքում նկարագրված է ոչ թե իրավական համակարգում որևիցե նորմի, որևիցե սահմանադրական նորմի գործողության դադարեցումը, այլ խախտումը։ Այսինքն, անգամ եթե մեղադրանքի որոշման մեջ նկարագրված գործողությունները իրականում կատարված լինեին և իրականում լինեին ապօրինի, ինչպես որ նշված է մեղադրանքը, ապա նույնիսկ այդ դեպքում դրանք չէին համապատասխանի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործության օբյեկտի կողմը։ Այլ կերպ ասած, Ռոբերտ Քոչարյանի կողմից քրեական օրենսգրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործություն կատարելու հիմնավոր կասկածը բացակայում է նույնիսկ այն դեպքում, եթե նա ամբողջությամբ կատարած լիներ մեղադրանքում նկարագրված գործողությունները և այդ գործողությունները, եթե անգամ իրականում անօրինական լինեին, ինչպես որ դա գրված է մեղադրանքի մեջ։ Այսինքն հարգելի դատարան, մեղադրանքի մեջ նկարագրված է սահմանադրական նորմի խախտում, որակված է որպես սահմանադրական դատարանի այդ նորմի դադարեցումը իրավական համակարգի մեջ։ Ես օրինակի համար ասեմ, հենց պարոն Քոչարյանի դիմումի հիման վրա բոլորովին վերջերս սահմանադրական դատարանը գտել է, որ վճռաբեր դատարանը պարոն Քոչարյանի գործով 2018 թվականի նոյեմբերի 15-ին կայացրած որոշման խախտել է սահմանադրության 6-րդ հոդվածը։ Դատարանը տեղյակ է այդ որոշմանը, ծանոթ է։ Հա, չէ, ես սա մեր ասում եմ որպես նախագահ, շարունակելու եմ ինքս։ Ստացվում է ինչ, ստացվում է, որ եթե ես չափանիշով մոտենամ, ուրեմն վճռաբեր դատարանը ամբողջ կազմի բացումի դատավորի կատարել է քրեական օրենսգրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործություն, եթե մենք նույնացնենք 1-ից կանոնադրության 1-ից 6-րդ հոդվածի որևիցե նորմի խախտումը, եթե մենք սկսենք նույնացնել այդ նորմի գործողության դադարեցման, այն ինչ հիմա պարոն Քոչարյանը նկատում անում է մեղադրանքի կողմը։ Այսինքն իմ ասածը նաև, որ եթե հիմա դեռ չխորանալով ապացույցների մեջ, եթե անգամ մեղադրանքի մեջ նկարագրված այդ գործողությունները իրոք այդպես կատարված կլինեն, ինչպես նշված է, ապա դրանք ընդամենը կնշանակեին սահմանադրության որևէ նորմի խախտում և ոչ թե կնշանակեին սահմանադրական կարգի կապալում։ Մյուսը, այն մեղադրանքը թե փաստացի վերածվել իրավական համակարգում դադարեցվել է սահմանադրության 2-րդ հոդվածով նախատեսված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդի նորմ, սա է։ Ինչ է պետք հասկանալ իշխանությունը պատկանում է ժողովրդին ասելով, սահմանված է նույն հոդվածի 2-րդ մասում, ներջբերել,
Ժողովրդի իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց միջոցով։ Այսինքն, որպեսզի այս մեղադրանքի առումով առկա լինի հիմնավոր կասկած, մեղադրանքի կողմը պետք է ներկայացրած լիներ նյութեր, որոնցից հետևեր, որ մեղադրանքում նկարագրված գործողությունների հետևանքով խախտվել է ազատ ընտրությունների սկզբունքը։ Իշխանությունը ձևավորվել է ոչ ազատ ընտրությունների միջոցով։ Նման հանգամանք մեղադրանքում անգամ նշված չի։ Ավելին, չէր կարող նշվել, որովհետև 2008 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները բողոքարկվել են սահմանադրական դատարան, և վերջինիս 2008 թվականի մարտունքի որոշման ընտրությունները ճանաչվել են վավեր, քանի դեռ այդ որոշումը ուժի մեջ է որևիցե պետական մարմին կամ պաշտոնատար անձ, չի կարող դրանք պաշտոնապես դնել կասկածի տակ։ Հենց այդպիսի կասկածի տակ դնելը կարող է խաթարել իշխանությունների տարանջատման սահմանադրական սկզբունքը և առաջացնել հակասահմանադրական հետևանքներ։ Այն մեղադրանքը, թե փաստացի վերացվել, իրավական համակարգում դադարեցվել է սահմանադրության 3-րդ հոդվածով նախատեսված պետությունը ապահովում է մարդու և քաղաքացու հիմնական իրավունքների և ազատությունների պաշտպանությունը միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին համապատասխան նորմը։ Այս դեպքում հարգելի դատարան, նույնպես քննի մեղադրանքի կողմից Ռոբերտ Քոչարյանի մեղադրանքում նկարագրված է ոչ թե իրավական համակարգում այս նորմի գործողության դադարեցում, այլ նկարագրված է խախտում, իսկի էդ էլ չկա, բայց եթե հիմքը ունենք, հենց մենակ էլ ինչ-որ նկարագրված է մեղադրանքում, իրենք նկարագրել են, այս նորմի խախտում, այսինքն անգամ եթե մեղադրանքի որոշման մեջ նկարագրված գործողությունները իրականում կատարված լինի, ու իրականում լինեին ապօրինի, ինչպես որ նշված է մեղադրանքում, ապա նույնիսկ այդ դեպքում դրանք չէին համապատասխանի քրեական օրենսգրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործության օբյեկտիվ կողմին։ Ավելին, ներկա սահմանադրության 3-րդ հոդվածում բացակայում է այն ձևակերպումը, որը նկարագրված է մեղադրանքում։ Մյուսը, այն մեղադրանքը փաստացի վերացվել, իրավական համակարգում դադարեցվել է սահմանադրության 5 հոդվածով նախատեսված պետական իշխանությունը իրականացում է սահմանադրությանը և օրենքներին համապատասխան պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին և պաշտոնատար անձին իրավասու է կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրության կամ օրենքներով նորմը։ Եվ կրկին հարգելի դատարան, մեղադրանքի կողմից Ռոբերտ Քոչարյանի մեղադրանքում նկարագրված է ոչ թե իրավական համակարգում նորմի գործողության դադարեցում, այլ խախտում, ստիպված եմ կրկնել, որովհետև յուրաքանչյուր անգամ այս խնդիրը մեղադրանքի մեջ կարմիր տեղով անցնում, ստիպված եմ կրկնել, որ անգամ եթե մեղադրանքի որոշման մեջ նկարագրված գործողությունները իրականում կատարված լինեին ու իրականում լինեին ապօրինի, ինչպես որ նշված է մեղադրանքում, ապա նույնիսկ այդ դեպքում դրանք չեն համապատասխանում քրեական օրենսգրքի 301 հոդվածով նախատեսված հանցագործության օբյեկտիվ կողմին։ Ես հիմա տեքստից մի բան շեղվել եմ, մի բան ասեմ, որը որ այս գործի համար շատ կարևոր է և նաև ընդհանուր ընկալման համար շատ կարևոր է։ Այս գործի գլխավոր հաստարկը մնում է մի հատ, որ բանակը օգտագործվել է այդ իրադարձությունների ժամանակ և իբր բանակը ոչ ոք իրավունք չուներ օգտագործել այդ իրադարձությունների ժամանակ։ Մենք այսօր այստեղ ակնհայտորեն ցույց տալու, բանակը թե մեր սահմանադրությամբ, թե մեր օրենքներով կարող է օգտագործվել ոչ միայն սահմանի պաշտպանության համար, այլ նաև ներպետական որոշակի իրավիճակում։ Մենք դա ձեզ ցույց կտանք, որպեսզի սրանից հետո այդ կարգախոսը, այդ կարգախոսի
ճատագովները կարողանան լավ պատկերացնել, որ բանակը իրականում կարող է օգտագործվել ներպետական որոշակի խնդիրների լուծման համար։ Հիմա անցնում առաջ։ Նոր նշեցի մեղադրանքի այս հատվածը։ Այսպիսի մեղադրանքից հետո յուրաքանչյուր անգամ օրինակ երբ վարչական դատարանը առողջ չի ճանաչում որևիցե վարչական նախանձով հետական որևիցե լիազորման կատարելու գործողությունը իր լիազորությունը չփոխող գործողություն, ուրեմն դա պետք է այդ համապատասխան պետական ծառայողի առաջարկելու մեղադրանք սահմանադրական կարգի պահպանման համար, քանի որ ինքը խախտել է սահմանադրության այն դրույթը, որ պետական մարմիններում պաշտպանության անձին իրավասություն կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են օրենքով։ Պետք է հասկանալ, ինչ աստիճանի անհեթեթության կարելի է ասնել, եթե սահմանադրության առաջինից 6-րդ հոդվածներից որևիցե մեկի նորմի խախտումը նույնացնել սահմանադրական կարգի տապալման հետ։ Տեսնում եք պաշտոնատար անձանց մեծ մասը հավանաբար արդեն պետք է կամ մեղադրվեին կամ դատապարտված լինեին 301 հոդվածում։ Այն մեղադրանքը, թե փաստացի վերացրել, իրավական համակարգում դադարեցվել է սահմանադրության 6 հոդվածի առաջին մասում նախատեսված, սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ և նրա նորմերը գործում են անմիջականորեն նորմ։ Մեղադրանքի մեջ չկա որևիցե դրվագ հարկերի դատարան, որը հնարավոր լիներ կապել այս նորմի խախտման հետ։ Այսինքն, եթե մեղադրանքի մեջ այսպիսի հաստա այսպիսի բան է բերվում, որ խախտվել է սահմանադրություն ունի բարձրագույն իրավաբանական ուժ և նրա նորմերը գործում են անմիջականորեն նորմը, ապա այս ասելուց հետո մեղադրանքի մեջ պիտի բացվածվել, թե իսկ այդ որ գործողության արդյունքում է ըստ քննիչի կամ ըստ դատախազների խախտվել այդ նորմը։ Դրա բացվածքը մեղադրանքի մեջ գոյություն չունի, ուղղակի դեկլարատիվ գրված է այսպիսի արտահայտություն։ Այս նորմը իրավական համակարգում կդադարեր գործել ոչ թե այն դեպքում, եթե որևիցե մեկը կատարեր սահմանադրությանը հակասող գործողություններ կամ սահմանադրությանը հակասող վարչական ակտ, այդպիսի իրավիճակներ բազմիցս են լինում և կարգավորվում են սահմանադրական դատարանի մասին օրենքով կամ վարչական դատարության օրենսդրությամբ սահմանված ընտածակարգերով, և դա հարմարանակը հենց նոր իմ կողմից մատնանշված սահմանադրական դատարանի որոշումն է և վճարվել դատարանի 15 նոյեմբերի 2018 թվականի որոշումը, որով ինչպես փաստում է սահմանադրական դատարանը, որով խախտվել է սահմանադրության 6 հոդվածի առաջին մասը։ Կրկնենք, եթե նույնիսկ որևէ օրենք կամ վարչական ակտ անվավեր են ճանաչվում սահմանադրական դատարանի կամ վարչական դատարանի կողմից այն հիմքով, որ դրանք հակասում են սահմանադրությանը, դա չի կարող գնահատվել որպես սահմանադրական կարգի տապալում։ Սույն իմ կողմից մատնանշված այս կետերը, որ ես բերեցի, պատճառաբանությունից որևիցե մեկ տարբերություն։ Մեղադրանքը այն դրույթի մասին, թե մտադրություն ունենալով ցանկացած գնող իշխանությունը փոխանցել Սերժ Սարգսյանին, սա մեղադրանքի դրույթ է, տեսեք, ինչ ձևի շարադրված։ Մտադրություն ունենալով ցանկացած գնող իշխանությունը փոխանցել Սերժ Սարգսյանին, օգտվելով այն հանգամանքից, որ սահմանադրության 12-րդ հոդվածի համաձայն զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարն է և համակարգում է պաշտպանության բնագավառում պետական մարմինների գործունեությունը, 2008 թվականի փետրվարի 23-ին պաշտպանության նախարարության և Արցախի հանրապետության պաշտպանության բանակի բարձրաստիճան պաշտպանատար անձանց հետ խորհրդակցություն էի անցկացրել և ակնհայտ անցնելով իր լիազորությունները, բանակը գրահանգել է զորքերը բերել մարտական պատրաստվածության հաջորդ օրը ժամը 00-ից հայտարարելու մարտական դրություն սահմանելու մասին։ Սա գրված է, իրականում սենց բան է գրված մեղադրանքի մեջ, և գրված է մեղադրանքի որոշման 3-րդ էջի վերջին պարբերությունում և 4-րդ էջի առաջին պարբերությունում։
թե իբր պատկերացում եք ինչ է գրած։ Գրած է իբր հրահանգել են, պարոն Քոչյան իբր հրահանգել է զորքերը բերել մարտական պատրաստվածության։ Բարեբախտաբար դուք ես գործի հետ առնչվող շատ քչերից մեկն եք, պետության կողմից ես գործին առնչվող շատ քչերից մեկն եք, որը բանակում ծառայել է մոտավորապես ու պատկերացնում է ինչ է նշանակում մարտական պատրաստվածություն։ Եթե ձերպես բանակում ծառայած ես շատ առնչվել ես գործին, ես բարը ունես դեր գրած չէ, էլի։ Գոնե հասկանալ ինչ է նշանակում զորքերը բերել մարտական պատրաստվածություն։ Ու այս գրողները, այս նեղաճանկը կազմողները և աղանություն տվողները լրջորեն համարում են, որ փետրվարի 24-ից 2008 թվականին Հայաստանում գործել է արտակարգ դրություն, դուք պատկերացնում եք։ Հանրահավաքները շուրջօրյա ազատության հրապարակում բոլոր զանգվածային հրապարակության բոլոր միջոցները գրել են այն, ինչ ցանկացել են, որևէ սահմանափակում չէ, ոչ տեղաշարժ, ոչ մի բան։ Եվ ես գրողները համարում եմ, որ փետրվարի 24-ից արդեն Հայաստանում եղել է արտակարգ դրություն, հլա մի հատ զորքերն են բերել մարտական պատրաստվածություն։ Հիմա, ուրեմն, ցանկացած գնով իշխանությունը Սերժ Սարգսյանի փոխանցելու մտադրության մասին մեղադրանքի դրույթը ոչ մի ընդհանուր բան չունի իրականության հետ, և չկա հիմնավոր կասկած առայն, որ պարոն Քոչարյանի գործողությունները պայմանավորված են եղել նման մտադրությամբ։ Այսպես 2008 թվականի փետրվարի 23-ին և դրանից հետո պարոն Քոչարյանը չէր կարող ունենալ նման մտադրություն և այդպիսի մտադրություն չէր կարող առհասարակ ծագել, քանի որ Սերժ Սարգսյանը արդեն իսկ ընտրվել Հայաստանի Հանրապետության նախագահ։ Տեսեք, ուրեմն, ընտրությունների նախնական արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ամփոփվել էին դեռևս փետրվարի 20-ին։ Այս հանգամանքը հաստատվել է, այն որ Սերժ Սարգսյանը ընտրվել էր արդեն։ Հանգամանքը հաստատվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2008 թվականի փետրվարի 24-ին 24-ից որոշմամբ, որը ուժի մեջ է տողնված ընտրական դատարանի կողմից 2008 թվականի մարտի 8-ի ՍԴՎ 736 որոշմամբ, իսկ ԵԽԽՎ-ի 18 ապրիլի 2008 թվականի 16-09 բանաձևով կոչ է արվել ընդդիմադիր բոլոր ուժերին ճանաչել սահմանադրական դատարանի այդ որոշումը։ Հետևաբար պարոն Քոչարյանը չուներ և չէր կարող 2008 թվականի փետրվար մարտ ամիսներին մտադրություն ունենալ ամեն նոր իշխանությունը փոխանցել Սերժ Սարգսյանին։ Նա կարող էր մտադրություն ունենալ պաշտպանելու սահմանադրական կարգը, որի բաղկացուցիչ մասն է կազմում այն, որպեսզի ժողովրդի ձայների մեծամասնության նախագահ ընտրված անձը կարողանա ստանձնել իր պաշտոնը։ Ավելին 2008 թվականին գործող սահմանադրության վերլուծությունը ցույց է տալիս, որ վարչապետը, ում կողմնակիցները արժույթ ունեն մեծամասնություն, ուներ ոչ պակաս իշխանական լծակներ, եթե ոչ ավել, քան նախագահը, այսինքն 2008 թվականի փետրվար ամսվա դրությամբ պարոն Սերժ Սարգսյանը բացի վարչապետ լինելուց հանդիսանում էր նաև արժույթ ձայների մեծամասնություն ունեցող ՀՀԿ-ի ղեկավար, այսինքն չէր կարող խնդիր լինել ամեն գնով իշխանությունը փոխանցել Սերժ Սարգսյանին, քանի որ նախ ինքը հանդիսապետ ոչ պակաս իշխանական կենտրոն արդեն իսկ և ընտրությունների արդյունքում էլ ընտրվել էր Հանրապետության նախագահ։ Ընդամենը պարտականություններ ապահովել, որպեսզի օրինական կարգով ընտրված նախագահը ստանձնի իր պարտականությունը։ Չկան նյութեր, որոնք հիմնավոր կասկած կառաջացնեին, թե իբր, ինչպես որ նշված է մեղադրանք 23/02/2008 թվականին պարոն Քոչարյանը բանավոր այդ խորհրդատվության ժամանակ բանավոր հրահանգել է զորքերը բերել մարտական պատրաստվածության, հաջորդելը ժամը 00-ից հայտարարելով արտակարգ դրություն սահմանելու մասին։ Սրա մասին միայն ենթադրություն արդեն անհետևություն։ Մենք այստեղ բոլորս ենք տարիքեր, որ այդ օրերին արդեն հասուն մարդ ենք։ Մենք բոլորս գիտենք, որ փետրվարի 23-ին, 24-ին, 25-ին եւ այլն
Մինչև մարտի 1-ը արտակարգ դրության բնորոշ միջակայք Հայաստանում չի եղել։ Մեղադրանքի այս դրույթը կառուցված է ընդամենը ՀԿ Արշակ Կարապետյանի իր տակ որևէ փաստական հիմք չունեցող ներքին հակասություններով լի ցուցմունքի վրա։ Այդ անձը իր ցուցմունքներում նշել է. Ես վկայակոչում եմ 17-րդ հատորի գործի թերթ 23-ից 29-ը տեղ դրված ցուցմունքը։ Տեսեք ինչ ասում Արշակ Կարապետյանը, որի վրա ասած ամբողջությամբ հիմնված է այն ենթադրությունը, թե պարոն Քոչարյանը նման հրահանգ է տվել մարտական պատրաստվածության բերել զորքերը և մարտականը չի ասել։ Թե ինքը չի ասել, ասում ենթադրությունը, նախաքննական բանի ենթադրությունը կառուցված է բացառապես այս մարտությունի վրա։ Եվ իբր մյուս օրվա արտակար դրություն է պարոն Քոչարյանը կարգադրել ցնել։ Հիմա տեսնենք այս մարդը ինչ ասում։ Հենց մենակ այս ցուցմունքի հիմա վրա է այս ամենը։